Այո, ապրանքը վերցվում է բռնագրումը, օրենքը այդպես է նախատեսում, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը նախատեսում է փողոցային առևտուրը արգելված է եւ ապրանքն էլ արգրավում է։ Ո՞ր եք տանում արգրաված ապրանքը։ Տարվում է հատուկ վայր, որտեղ որ պահվում է այդ ապրանքը։ Հետո ինչ է արվում։ Եթե փչանում է, դրանից հետո թափվում է ապրանքը։ Եթե չի փչանում, դե եթե չփչացողը արդեն վարչական իրավախախտումների վերաբերյալ այդ քննության վարչությունը, վարչական իրավախախտումների գործերով քննության վարչությունը որոշում է։ Աշկերտի մեջ ո՞նց ենք նայում։ Այս սրանով եք աշխատում։ Փչանում են 1-2 անգամ։ Նայ, իրենց բազմաթիվ անգամներ զգուշացվել է, որ չի թույլատրվում փողոցային առևտուրը Երևան քաղաքում արգելված է։ Այդ հորդորներին, այդ զգուշացումներին չեն լսում, շարունակում են առևտուր իրականացնել։ Բայց դուք չեք կարծում, որ այդ գործիքակազմը սխալ է, որովհետև պարբերաբար դուք արգրավում եք եւ նույն պատկերը կրկնվում է։ Չեք կարծում ուրիշ մեխանիզմ է պետք միշտ։ Օրենքը այդպես է նախատեսում։ Բայց արդյունք չկա։ Պարբերաբար միջոցառումները լինելու են, շարունակական են լինելու։ Համոզված եղեք, որ արդյունքը նկատելի կլինի։ Մեղմացություն չանգամանքներ հնարավոր չի կիրառել։ Եթե մի քաղաքացուն, օրինակ, այս քաղաքացուն քանի անգամ մոտ 100 անգամ զգուշացրած կլինեն։ Հիմա ում մոտենանք, մարդիկ ասելու են, որ մեզ չենք զգուշացրել, առաջի անգամ ենք լսում, բայց ամեն օր կենտրոն վարչական շրջանի աշխատակիցները, հասարակական կարգի պահպանության ծառայության աշխատակիցները, համոզված եմ նաև մեր ոստիկանության գործընկերները մոտենում են, զգուշացնում են ամեն օր։ Հիմա սենց ներքևից լրատվամիջոցներին տեսել էին, սենց սկսել էին արդեն հավաքել։ Ուզում եք փորձի համար ժամը 4-ին գանք, ստեղ էլի 4-ին դրած են լինել։ Իմ ասած դա է, եթե օգուտ չտա։ Չէ, օգուտ, ուրեմն արգրավումները պետք է շարունակական բնույթ կրեն եւ համոզված եղեք, որ դեպքերը կփչանան ու հաստատ արդեն հնարավոր է նաեւ ավարտել։ Հնարավոր է ինչ որ տարբերակ, որտեղ տեղափոխել այդ մարդու բնիշտերը։ Մենք իրենց առաջարկել ենք հատուկ շուկաներ կան Երևան քաղաքում, եթե չեմ սխալվում, թվով 26 շուկա է տրամադրված, որտեղ իրենք առևտուրը իրականացնեն համապատասխան վայրերում, շուկաներում։ Բայց այս պայմանները իրենք ավելի նպատակահարմար են գտնում։ Հնարավոր է ստեղից առևտուրը ավելի լավ ալինում, դրա համար են ստեղ գալիս։ Բայց խորհուրդ ենք տալիս, հորդորում ենք, որ գնան շուկաներ, շուկաներից իրականացնեն առևտուրը։ Արամ Գյուլզադյան, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության պետ։ Հայտնի է, որ